Բարի երեկո, դուք դիտում եք Ամեկ Պլյուսի iPhone Plus հաղորդումը։ Սկզբից օրվա ամփոփումը 120 վայրկյանում։ Հայաստանի տարածքով մոտ 6 միլիոն դոլարի իրանական գազ է փոխանցվել Վրաստանին։ Այս մասին լրագրողների հետ հանդիպման ժամանակ ասաց Վրաստանի հարցերով փորձագետ Ջոնի Մելիքյանը։ Նրա տվյալներով, թեև գազի ներմուծման ուղիները դիվերսիֆիկացնելու համար բանակցություններ են վարվել Իրանի հետ, այնուամենայնիվ պաշտոնական Վրաստանն այդ հարցը նախընտրական շրջանում փորձում է չբարձրացնել։ Այս պայմանագրությամբ ադրբեջանական սոկարը, որը 50%-ն է ապահովում Վրաստանի գազի, բավականին լուրջ ազդեցություն ունի ներքաղաքական հարցերին Վրաստանի և նամանավանդ ընտրությունների այս շրջանում։ Հայաստանում կներդրվի իրական սեփականատերերի հայտնաբերման ինստիտուտը։ Վերջերս նման հայտարարությամբ հանդես եկավ արտարադատության նախարարը։ Transparency International հակակոռուպցիոն կենտրոնի ծրագրերի ղեկավար Վարուժան Հոգտանյանի կարծիքով, առանց քաղաքական կամքի դա անհնարին է։ Իշխանություններն իրենք ասեն, որ այսպես շարունակել չի կարելի, եւ որոշեն, որ այո, պետք է իսկապես նվազեցվի կոռուպցիան։ Այսօր Լեռնային Ղարաբաղի Հանրապետության իշխանությունների հետ ձեռք բերված պայմանավորվածության համաձայն ԵՀԿ առաքելությունը Լեռնային Ղարաբաղի եւ Ադրբեջանի զինված ուժերի շփման գծի պլանային դիտարկում է անցկացրել Օմարի Լեռնանցքում։ Դիտարկումն անցել է ըստ նախատեսված ժամանակացույցի։ Կրակի դադարեցման ռեժիմի խախտումներ չեն արձանագրվել։ Վերաքննիչ դատարանն այսօր մերժել է Սասնա Ծռեր խմբի անդամ Սեդրակ Նազարյանի խափանման միջոց կալանավորումը փոխելու դիմումը, չնայած Նազարյանը առողջական խնդիրներ ունի։ ՊՊՑ գնդի տարածքում ստացած հրազենային վիրավորումից հետո հեռացվել է նրա թոքի մի մասը։ Սեպտեմբերի 7-ը խաղալիք զենքի ոչնչացման համաշխարհային օրն է։ Հոգեբան Այդա Արաքելյանը նշում է, զենքը որպես խաղալիք բացասական ազդեցություն կարող է ունենալ հատկապես մինչև 7 տարեկան երեխաների վրա։ Խաղալիքը հանդիսանում է աշխարհի ճանաչման միջոց, հա, հասարակական կապերի ճանաչման միջոց, եւ արդյունքում ինքը սկսում է ճանաչել եւ կիրառել զենքը։ Երբ նախագահն անդրադարձավ ազգային համաձայնության իշխանությանը, այդ ելույթը կարելի էր հասկանալ, որ խոսքը վերաբերում է խորհրդանական ընտրություններից հետո ձևավորվող իշխանությանը։ ԹՏՄ-ի հետ զրույցում նման տեսակետ հայտնեց ազգային ժողովի հանրապետական խմբակցության պատգամավոր Սամվել Նիկոյանը, պատասխանելով այն հարցին, թե սեպտեմբերից սկսվող քաղաքական նոր շրջանում արդյոք հնարավոր է ազգային համաձայնության իշխանության ձևավորելու աշխատանքը արդեն իսկ հիմա սկսել։ Երեկ Վաշինգտոնում քննարկում է տեղի ունեցել Հայաստանում ժողովրդական զարգացման եւ ներքաղաքական իրավիճակի նվիրված, այն կազմակերպվել էր Policy Forum Armenia-ի կողմից։ Հնչած հարցին, թե ինչ է անում պաշտոնական Վաշինգտոնը, որ կանգնեցնի Ռուսաստանի ճնշումները Հայաստանի վրա, դեսպան Ջոն Հերբստը պատասխանեց. Արևմուտքը, այդ թվում ԱՄՆ-ն, դանդաղ է արձագանքում Պուտինի կողմից վտանգին, բայց նույնիսկ այժմ արևմուտքը դեռևս չի հասկանում, ինչպես կարող է հակազդել Ռուսաստանի ռազմատենչ քայլերին այն պետությունների նկատմամբ, որոնք ՆԱՏՕ-ի անդամ չեն։ Իսլամական պետություն ահաբեկչական խմբավորումը սկսել է թողարկել Ռումիյահ առցանց ամսագիրը, որը թողարկվում է մի քանի լեզուներով, այդ թվում անգլերեն, ռուսերեն և ֆրանսերեն։ Հանդեսի անվանումը պատահական չէ ընտրված, Ռումիյահ նշանակում է հռոմ, ինչով իսլամական պետությունը փորձել է մատնանշել, որ իրենց գլխավոր նպատակը մինչև հռոմ հասնելն է։ Ալլահը թող արժանացնի մեզ սկզբում Ստամբուլը, իսկ հետո Հռոմը գրավելու պատվին, գրված է Ռումիյահի առաջին համարի առաջին էջում։ Օրվա լրահոսը։ Դաշնակցական Արմեն Ռուստամյանն առաջին անգամ է լսում, որ Սերժ Սարգսյանը պատրաստվում է պաշտոնան կանել Հովիկ Աբրահամյանին և փոխել կառավարության կազմը։ Չեմ կարծում, որ նախ առանց մեր հետ խոսելու, այդ հարցը քննարկելու այդպիսի բան կատարվի, որովհետև վերջը վարչապետի փոփոխությունը նշանակում է կառավարության վերանայում։ Դա այն գլխավոր հարցերից մեկն է, որ հիմնականը կոալիցիոն գործընկերները պետք է իրար դրա մասին նախապես տեղեկացնեն։ Արմեն Ռուստամյանը տեղյակ է, որ Կարեն Կարապետյանն արդեն հրաժարվել է Մոսկովյան Մեջ Ռեգիոն գազի փոխնախագահի պաշտոնից Հայաստանում վարչապետ նշանակվելու կապակցությամբ։ Անձերի փոփոխությունը, սակայն, Արմեն Ռուստամյանի կարծիքով մեզ շատ բան չի խոստանում։ Խաղի կանոնները պետք է փոխվեն։ Պետք է ներսում խաղի կանոնները լինեն այնպես, որ ով էլ գա, ղեկավարի երկիրը իշխանության գլուխը լինի, նա
այդ խաղիկաններին համապատասխան կատարի են քայլերը, որոնք որ այսօր ժողովրդի առջև կուտակված խնդիրների անհապաղ լուծում են ակնկալում։ Սակայն ինչքանով է ճիշտ 2017-ի ընտրություններից 8 ամիս առաջ փոխել կառավարությունը, դաշնակցական պատգամավորի կարծիքով կառավարման նոր համակարգին համապատասխան քայլերն արդեն այսօր են արվում։ Իսկապես ժողովրդի մոտ դժգոհություն կա և արդարացված դժգոհություն կա և քայլեր են ակնկալում, շատերը կան չեն համբերում ուղղակի։ Սպասեն մինչև, ասենք, եկող տարվա գարնանը։ Պարոն Ռուստամյանի տեղեկություններով օրակարգում դրված չէ նաև առաջիկայում ազգային համաձայնության կառավարություն ձևավորելու հարցը։ Ինքն իհարկե պատկերացնում է, թե ինչպիսին է լինելու այդ կառավարությունը։ Խորհրդարանում ներկայացված քաղաքական ուժերի մեծ մասն այդ կառավարությունում կունենա ներկայացուցիչ։ Անձամբ դաշնակցությունը խնդիր չունի ՀԱԿ-ի հետ աշխատել նույն կառավարությունում։ ՀԱԿ-ը եթե փոխում է իր տեսակետը, համարում է, որ իսկապես խորհրդարանական համակարգով երկիրը կարող է ավելի լավ ընթացք ունենալ։ Իհարկե, խնդիր չունենք մենք։ Դաշնակցությունը բարձր է գնահատում 4x4x4 ֆորմատով ՀԱԿ-ի գործունեությունն ընտրական օրենսգրքի փոփոխությունների շուրջ, միասին կաշխատեն նաև կառավարության մեջ։ Խաղի կանոններն են, որ պետք է ադեկվատ դարձնենք ստեղված իրավիճակին, որ ոլորտների պատասխանատուները, նախարարությունների պատասխանատուները լիարժեք իրենք որոշեն տնօրինեն քաղաքականությունը տվյալ ոլորտներում։ Երկրորդ օրն է Մամունում շրջանառվում է վարչապետ Հովիկ Աբրահամյանի հրաժարականի մասին տեղեկատվությունը։ Մեր քաղաքացիները տարբեր կերպ են մեկնաբանում այս լուրը։ Ինչքան ես կտամ այստեղից հրաժարական, այնքան էլ ինքը։ Չի տա դժվար։ Սերժ պետի հրաժարական, դա ինչ վարչապետի մասն է։ Վարչապետը հրաժարական տվող չի, ոչ էլ փոխող են։ Ժողովրդին շեղելու նոր լուծումներ են հնտնում։ Դիմաց ընտրություններ արծիքը։ Պաճառը հետա, ուրիշ պաճառ բանն է։ Հրապարակումների համաձայն վարչապետի պաշտոնում կնշանակվի Կարեն Կարապետյանը։ Մամուլում շրջանառվում է անգամ նրա նշանակման օրը՝ սեպտեմբերի 21։ Կարեն Կարապետյանը շուրջ 10 տարի ղեկավարել է Հայ Ռուսգազարդ ընկերությունը, 1 տարի պաշտոնավարել Երևանի քաղաքապետի պաշտոնում։ Ներկայումս Մեջ Ռեգիոն Գազ ընկերության գլխավոր տնօրենի զարգացման և ռազմավարության գծով տեղակալն է։ Աթորի տերը կփոխվի։ Ինքը շատ մեծ կրուգի տեր տղա է, Մոսկվայում շատ մեծ կապեր ունի, շատ հզոր տղա է ինքը։ Ամեն բան հնարավոր է։ Արա ինչ Կարեն Կարապետյան, մի հատ ագենտը կա, ռուսական երկրորդ ագենտն է գալի, ինչա, ինչ տարբերիչ։ Ամեն դեպս նրա մեջ մարդկային արժանակներն ավելի մեծ են, բարձր ինստիտուտ։ Չէ, մի մարդով երկրում ոչինչ չի փոխ։ Ներքևից պիտի լինի, վերևից մենք ոչ մի բանի սպասելիք չունենք։ Կառավարությունը փոխելը ոչ մի լուրջ հարցի լուծում չի տարածվել։ Նախագահ արդեն 8 տարի նախագահ, բայց երբեմն ոչ մի առաջընթաց չեմ նկատել։ Ենթադրվում է, որ կառավարությունում կադրային փոփոխությունների հարցը ՀՀԿ-ն քննարկելու է գործադիր մարմնի և խորհրդի վաղվան իստի ժամանակ։ Հիշեցնենք, որ Սասնաց ծրեր խմբի անդամների կալանավորումից հետո օգոստոսի 1-ին Սերսարքսյանը ելույթում հայտարարեց, թե իրենց նպատակը ազգային համաձայնության իշխանության ձևավորելն է և ամիսներ անց ունենալու ենք այդպիսի կառավարություն։ Հիմնադիր խորհրդարանի անդամ Կարո Եղնուկյանի փաստաբանը վիճարկում է գլխավոր դատախազի պաշտոնակատար Արմեն Հարությունյանի անգործությունը։ Եթե դատարանն է որոշում կայացնում կալանքը խափանելու միջոց ընտրելու, կալանքը կարող է վերացնել միայն դատախազը։ Մեր բոլոր միջնորդություններն ուղղված են եկել գլխավոր դատախազի պաշտոնակատար Արմեն Հարությունյանին, ով մեր միջնորդությունները մակագրել է տարբեր դատախազների և հանդինս երկու դատախազ մեր միջնորդությունների որոշ մասերին պատասխանել են մերժելով մեր միջնորդությունները։ Կենտրոն և Նորք Մարաշ վարչական շրջաների ընդհանուր իրավասության դատարանում նիստը շատ կարճ տևեց։ Արմեն Հարությունյանը չէր ներկայացել դատարան։ Եթե ավելի կարևոր գործունի քանի պաշտոնավարման հետ կապված այս հարցերն է, ինձ թվում է ամեն դեպքում սա նույնպես հաստատում է, որ նա կոմպիտենտ չէ գլխավոր դատախազի։ Դատական նիստը հետաձգվեց մինչև սեպտեմբերի 16-ը։ Դատավոր Արշակ Վարդանյանը հայտնեց, որ հաջորդ դատական նիստին կփորձեն գոնե ապահովել լիազորված դատախազի ներկայությունը։ Փաստաբանը միջնորդեց ապահովել նաև Կարո Եղնուկյանի ներկայությունը։ Հսկայության միջնորդությունը հիմնավորված է դատանակում, որ դատական դատական նիստին անհրաժեշտ է ապահովել նաև Կարո Եղնուկյանի մասնակցությունը, որը կնարկման է։ Կարո Եղնուկյանը անազատության մեջ է հուլիսի 19-ից։ Նրան բերման են ենթարկել Խորենացի փողոցից ի աջակցություն Սասնածրերի հավաքի ժամանակ։ Զինված խմբին աջակցելու մեղադրանքով կալանավորված Գորչին սպառնում է մինչև 20 տարվա ազատազրկում։ Ընդ որումս նրա փաստաբանի Կարո Եղնուկյանի մեղսագրվում են այնպիսի արարքներ, որ անգամ զինված խմբի գործում չեն հիշատակվում։
Արամ Խաչատրյանի անվան տրիոյի նոր համերգաշրջանի մեկնարկը նվիրված էր Դմիտրի Շոստակովիչի 110-ամյակին։ Տրիոյի դաշնակահար Արամ Խաչատրյանի տուն-թանգարանի տնօրեն Արմինե Գրիգորյանի խոսքով ծրագրի ընտրությունը հեշտ գործ չէր, քանի որ կոմպոզիտորի յուրաքանչյուր ստեղծագործություն մի երաժշտական գոհար է։ Մենք աշխատեցինք ներկայացնել Շոստակովիչին իր բազմակողմանի ներկայացնենք, այդ իսկ պատճառով ընտրեցինք թե վաղ շրջանի ստեղծագործություններից, թե ավելի ուշ։ Շոստակովիչին, Պրոկոֆևին և Խաչատրյանին անվանում են խորհրդային երաժշտության երեք տիտաններ, նրանց արվեստը վեր է ժամանակից, ասում է Կարեն Շահգիլդյանը։ Несмотря на то, что в его музыке есть, конечно, безусловно, привязка к времени, и она, ну, в каком-то смысле, можно сказать, политизирована, но при этом он писал все равно над национальностью, над страной. Արամ Խաչատրյանն ու Շոստակովիչը մտերիմ բարեկամներ էին եւ թանգարանում կան եզակի նյութեր։ Թանգարանում պահպանվում է նաեւ նամակներից մեկը, որը ուղված է Արամ Իլիչին, եղել է իհարկե նամակագրություն իրանց մեջ, նաեւ պահպանված է լուսանկարը, Շոստակովիչի լուսանկարը իր ծրագրով, որը նա նվիրել է Արամ Իլիչին։ Հայաստանի պետական անվճար դպրոցների կողքին այս 25 տարվա ընթացքում բավականին լայն տարածում են գտել մասնավոր դպրոցները, որոնք գործում են նվիրատուների և ծնողների հաշվին, երբեմն դրանց տրվում է էլիտար, ոչ այնքան բարեհունջ անունը, բայց իմաստը իհարկե այն է, որ նման դպրոցները տան ավելի ամուր գիտելիքները և հեշտացնեն աշակերտների հետագա ուսման և աշխատանքի խնդիրները։ Օրվա գլխավոր թեման։ Հայաստանում մասնավոր դպրոց բացելու համար պարտադիր է կրթության և գիտության նախարարության թույլատվությունը, հանրապետությունում գործող 75 ոչ պետական դպրոցներն անցել են լիցենզավորման այդ փուլը, ոչ պետական դպրոցների համար լիցենզավորման պահանջները ամբողջությամբ համապատասխանում են պետական դպրոցների պահանջներին, սկսած տարածքից մինչև ուսումնական պլան։ Չափորոշներին համապատասխան ծրագրերի շրջանակում է թույլ տրվում լիցենզիան։ Նրանք մաքսիմում իրավունք ունեն 10-15% շեղում տալ առարկաների մեջ և բովանդակային առումով և ծրագրի կառուցվածքային առումով։ Չնայած ուսումնական մեթոդը նույնն է, դեռ ավելին մասնավոր դպրոցները վճարովի են, սակայն բազմաթիվ ծնողներ նախընտրում են իրենց երեխաներին մասնավոր դպրոց ուղարկել։ Կահավորումն է, կարող է, այսպես ասած, ճիշտ պայմանների ապահովումն է, որը ծնողը ինքն է որոշում։ Պարոն Մովսիսյանը իր թոռնիկի համար հենց մասնավոր դպրոց է ընտրել, նա վստահեցնում է, որ պատճառը ամենևին կրթության որակը կամ էլիտար անվանումը չէ։ Տանը մոտ եւ գնաց է տեսել պայմանապաշտները, խոսել է, զրուցել է եւ դասատուների եւ տնօրենի հետ և որոշել է գնել մասնավոր դպրոց։ Մխիթար Սեբաստացի կրթահամալիրը պետական ուսումնական հաստատություն է, սակայն ուսումնական չափորոշիչները ավանդական չեն, չնայած կրթության և գիտության նախարարության պահանջած կրթական ծրագրի նվազագույն դրույթները պահպանում են, բայց առաջարկում են այլ ընտրանքային ուսուցում։ Կրթության կազմակերպումը մեզ մոտ հնարավորինս անհատակենտրոն է, այսինքն աշխատում ենք, որ յուրաքանչյուր սովորով հնարավորության դեպքում բացահայտվի, ինքնադրսևորվի Երևան իր հետաքրքրությունները, ու դասավանդողը, դասապրոցեսը, դաս ասվածը կառուցում է այնպես, որ ներառված լինեն բոլոր սովորողները։ Այս ուսումնական հաստատությունը նույնպես վճարովի է, բայց մասնավոր դպրոցների ուսման վարձի համեմատ քիչ է։ Դրանք բնականաբար մասնավոր դպրոցների գումարները չեն, մենք էլիտար կրթություն չենք իրականացնում։ Հիմնավորումը, թե մասնավոր դպրոցները ավելի լիարժեք կրթություն են ապահովում և այստեղ սովորող աշակերտը կարող է բուհ ընդունվել առանց կրկնուսույցի, պետական դպրոցներում չեն ընդունում։ Իրականում ոչ մեկը չի կարող ասել, որ իր դպրոցում լինի դա մասնավոր, պետական, անկախ նրանից ինչ տիտղոս է կրում, քանի որ հասարակության մեջ կա կրկնուսույցի ինստիտուտը։ Բնականաբար նաև մեր դպրոցում էլ սովորողն ինքն է ընտրում գնալ կրկնուսույցի մոտ, թե դպրոցի սովորածով դիմել բու։ Որքան էլ մասնավոր դպրոցները պահանջարկ ունեն, դրանք հասանելի են միջինից բարձր եկամուտ ունեցող ընտանիքների համար, հենց այս է պատճառը, որ պետական դպրոցների հաճախելությունը չի նվազում։ Հայաստանի կրթական համակարգի գլխավոր խնդիրներից մեկն է կոնվերտացիան, այսինքն համապատասխանությունը միջազգային առաջադեմ չափանիշներին։ Դա ոչ թե առանձին տաղանդավոր երեխաներին տարբեր հեղինակավոր ուսումնական հաստատություններ ուղարկելն է, այլ այնպիսի կրթական ծրագրերի պատրաստումը, որոնք հնարավորություն կտան հիշյալ չափանիշներին համապատասխան, այսպես ասած, զանգվածային արտադրության։ Դա միայն առաջին հայացքից է թվում հեշտ խնդիր՝ գրել ծրագիր և հետո այդ ծրագրով դաս տալ։ Իրականում համապատասխան
պատասխանում եք հոգրթական ծրագիրը միջազգային չափանիշներին, թե ոչ, դա պետք է որոշես ոչ թե դու, այլ այդ ոլորտում ճանաչված միջազգային հեղինակությունները, իսկ դրա համար պետք է տարիներով աշխատել, համագործակցել այդ հեղինակավոր հաստատությունների և մասնագետների հետ։ Այդպիսի մի կազմակերպությունը Մեծ Բրիտանիայի ճանաչման և համեմատության ազգային գործակալությունը, որի հետ ԱԻՊ հիմնադրամի և կրթության գերազանցության ազգային ծրագրի երկարատև համագործակցությունը բերեց իր արդյունքները, և այդ հաստատությունների մշակած արարատյան բակալավրիատ կոչվող ծրագիրը հավասարազոր ճանաչվեց անգլիական և ամերիկյան առաջատար կրթական ծրագրերին։ Դա նշանակում է, որ այդ ծրագրով քնություն հանձնած հայ աշակերտը այլևս անհրաժեշտություն չունի տվյալ առարկայից նորից քնություն հանձնելու աշխարհի առաջատար բուհերում։ Ամեկ Պլուսի զրուցակիցն է ԱԻՊ դպրոցի հոգաբարձությունների խորհրդի նախագահ և կրթության գերազանցության ազգային ծրագրի ղեկավար Տեր Մեսրոպ Քահանա Արամյանը։ Տեր հայր, երբ է սկսվել ձեր համագործակցությունը Բրիտանիայի ճանաչման և համեմատության ազգային գործակալության հետ և ինչ փուլեր է անցել։ Այս համագործակցությունը սկսվել է 2 տարի առաջ կրթության գերազանցության ազգային ծրագրի շրջանակում։ Մեր առաջ խնդիր էր դրված մեր կրթական ծրագրերը լրամշակել և հասցնել ամենաբարձր միջազգային չափանիշների, մշակել ուսուցիչների պատրաստման և վերապատրաստման միջազգային չափանիշներին համապատասխան ծրագիր և իվերջո Հայաստանում որպես արդյունք ունենալ միջազգայինորեն ճանաչելի քնություններ։ Մենք մեր համագործակցությունը սկսել ենք Քեմբրիջի համալսարանի հետ և Լոնդոնի կրթության ինստիտուտի հետ։ Քեմբրիջի համալսարանի հետ լրամշակել ենք մեր կրթական ծրագրերը և հասցրել դրանք միջազգային բոլոր չափանիշների համապատասխանության։ Լոնդոնի կրթության ինստիտուտի հետ ըստ էության մշակել ենք մի ամբողջ ուսուցիչների պատրաստման ծրագիր, որը ապագայում կդառնա մագիստրատուրայի ծրագիր Հայաստանի 1 կամ ավելի բուհերում, և դրա արդեն վերջի ակորդը միջազգային քնություններն էր, որտեղ ի վերջո ճանաչում ասվածը քո քնությունների ճանաչումն է միջազգային այսպես բուհեր ընդունվելիս։ Եվ մենք ստեղծել ենք հայալեզու կրթական համակարգ, որը այսօր համազոր է բոլոր միջազգային գերազանցության համակարգերին և ճանաչվել է նախ Քեմբրիջի համալսարանի կողմից, քնությունները ի դեպ մենք անցկացնում ենք Քեմբրիջի համալսարանի հետ համատեղ, և արդեն նարիկը, որը միջազգային այդ ճանաչումը իրականացնող կազմակերպությունն է տարբեր երկրներում, բայց դրանցից ամենահեղինակավորը Մեծ Բրիտանական նարիկն է, որի ազդեցությունը ըստ էության շատ մեծ է աշխարհի բոլոր բուհական, ուրեմն, համակարգերի վրա, հատկապես անգլիական և ամերիկյան։ Խոսքը ճանաչման և համատության ազգային գործակալությունն է։ Այո, խոսքը ճանաչման և համատության ազգային գործակալությունն է Մեծ Բրիտանական, որը վերջերս արդեն ներկայացրեց իր զեկույցը այն մասին, որ արարատյան բակալավրիատ համակարգը, քննական համակարգը լիովին համազոր է Մեծ Բրիտանական A մակարդակներին կամ ամերիկյան AP քնություններին, Advanced Placement քնություններին։ Սա նշանակում է, որ երեխաները այդ քնությունները հանձնելով կարող են առանց հավելյալ քնությունների ընդունվել եվրոպական բուհեր, անգլիական բուհեր, ամերիկյան բուհերում այդ քնությունների արդյունքները կրեդիտավորել եւ այլն։ Ճիշտ այնպես, ինչպես որ A մակարդակների դեպքում, Advanced Placement-ների դեպքում կամ միջազգային բակալավրիատի քնությունների դեպքում։ Որ առարկաների մասին է խոսքը, Տեր հայր։ Նախ եւ առաջ մենք սկսել ենք բնագիտական առարկաներից, դա առաջին փուլն է, երկրորդ փուլը հասարակագիտական առարկաներն են եւ երրորդ փուլը հայոց լեզուն և գրականությունն է, որ մենք ուզում ենք հայոց լեզվից և գրականությունից նույնպես ունենալ միջազգայինորեն ճանաչված քնություններ, և երեխաները կարողանան այդ քնությունների արդյունքները կրեդիտավորել կամ օգտագործել բուհ ընդունվելիս։ Բնագիտական առարկաներն են առայժմ միայն։ Բնագիտական առարկաների փուլը արդեն ավարտված է, և երեխաները արդեն բնագիտական առարկաներից հանձնել են
քնությունները եւ ստացան իրենց համապատասխան վկայագրերը եւ արդեն այդ քնությունների հիման վրա նրանք ընդունվել են աշխարհի տարբեր բուհեր։ Այդ ծրագրով այսօր հնարավոր է սովորել միայն ԱԻՊ կրթահամալիրում։ Այդ ծրագիրը իրականացնում է ԱԻՊ կրթական հիմնադրամը կրթության գերազանցության ազգային ծրագրի շրջանակում։ Առայժմ կիրառում ենք ԱԻՊ-ի երկու դպրոցներում՝ Երևանում եւ Դիլիջանում, բայց այս աշնանը մենք մրցույթ ենք հայտարարելու եւ արդեն սկսելու ենք այդ ծրագիրը կիրառել հանրապետության բոլոր մարզերում եւ Արցախում։ Ծրագրի նպատակը այն է, որ դա հասանելի դարձնենք բոլոր հայ երեխաներին։ Իհարկե ծրագիրը խստապահանջ, այսինքն կան չափանիշներ, դպրոցները պիտի ձգտեն այդ չափանիշներին բավարարել, որպեսզի կարողանան մեզ հետ աշխատել, կան ուսուցիչների այսպես համար սահմանված չափանիշներ, տնօրենների համար սահմանված չափանիշներ եւ այլն։ Ինքը խստապահանջ է այդ ծրագիրը եւ այս առումով մեծ աշխատանք է պետք եւ այն երեխաները, որոնք պատրաստվում են ընդգրկվել այդ ծրագրի շրջանակներում, իրենք պետք է պատրաստ լինեն իսկապես լուրջ աշխատանք անելու։ Շնորհակալություն։ Իմ զրուցակիցն էր ԱԻՊ դպրոցի հոգաբարձությունների խորհրդի նախագահ և կրթության գերազանցության ազգային ծրագրի ղեկավար Տեր Մեսրոպ Քահանա Արամյանը։ ՀՀԿ-ական պատգամավոր Լեռնիկ Ալեքսանյանը լրագրողների հետ քննարկում է այն հարցը, թե ինչը կարելի է համարել ընտրակաշարք՝ սենդվիչը, արևածաղիկը կամ խաշլաման։ Ես հստակ առաջարկ ունեմ. եկեք ընտրակաշարքը չափենք կալորիաներով։ Դիտեք նաև մեր վերջին խոսքը, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մենք կհանդիպենք վաղը։Իմացեք շուրը, յուրաքանչյուր վիտամին դիմաց ես ձեզանից բազում մանրծարայություններ կպահանջեմ։